պատրաստենք մեր անձեր ամեն։ Այսօր փրկությունը իմ եւ քո համար չի ուշացել, ամեն։ Հալելույա։ Դու ասացիր, որ խոսքդ խոսք է, եւ գալուսը չի ուշանա։ Դու ասացիր, խաղաղություն ձեզ, փրկությունը չի ուշանա։ Գիտեք, որ առանց քեզ կյանք չկա, կյանք չկա, ոչ մի բաց ճանապարհ, ունայնություն ունակ, գիտեք, շատ երկար բարեկամ
լինի իմ կողքին, լույս մարիմ ճամփի, միջների գուրգուրի, փայփայի և գտա տարապած իմ հոգին, հավատքով ջերմանա միջների այդ գուրգուրանքը,
որքան ենք փնտրել Տեր, այդ ջերմ սերը, որը քեզ մոտ է միայն Տեր, Սուրբ է, Սուրբ է, Սուրբ է, Սուրբ է Տեր Իսրայելի, միաբան գովում եք, միացած հրեշտակների,
եկեք աղոցեք ծնկների վրա, բացեք լուսամուտ դեպ Երուսաղեմ, թշնամուտ ավներ ծնկի գադիրոջ արջև, մեր ամբողջ էությունը ծնկի գադիրոջ արջև, հալելույա, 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 ասում է ծնկների վրա երկինքն է բացվում, սինքը եվ որ դուք ես խոն արեցնում ես, երկինքը բացվում է, որ սպասման դիրքի մեջ են, կանգնել ես դարպասների արջև և սպասում ես բացվի, բայց ինչ դարպասներ են չգիտեն, մարդիկ անաոմ են երկինք, բայց ոչ ինչ չեն տեսնում, այսօր մի պատասխան կա կեզ համար, խոնարեցրուք ես և երկինքը գբացվի, խոնարեցրուք ես և դարպասները գբացվեն կարջև, Ուրնյալ ես դեր, թող թավի,
ծածկով երկի ավարտա որ կբացվի թո Հիսուսի անունով